Ինչպես լրացնել ծառայություններ բաժինը Plan It-ում։ Մուտք գործեք ձեր հաշիվ և ձախ մենյուից ընտրեք ծառայություններ բաժինը։ Եթե ընտրել եք գեղեցկության ոլորտ, ապա առաջին քայլով ընտրեք ծառայության ուղղությունը՝ տղամարդու, կանացի, մանկական։ Ընտրեք այն բաժինը, որի շրջանակում մատուցում եք տվյալ ծառայությունը։ Ծառայության տեսակի ընտրություն։ Հաջորդ քայլով ընտրեք ծառայության տեսակը, օրինակ, մազերի խնամք։ Այստեղ կտեսնեք տվյալ տեսակի ծառայությունների ենթատեսակները, օրինակ, մազերի կտրում։ Ակտիվացրեք հենց այն ծառայությունը, որը դուք իրականում մատուցում եք։ Տևողության և արժեքի լրացում։ Յուրաքանչյուր ակտիվացված ծառայության համար լրացրեք հետևյալ տվյալները։ Մինիմում տևողություն, օրինակ, 20 րոպե, մաքսիմում տևողություն, օրինակ, 40 րոպե, մինիմում արժեք, օրինակ, 3000 դրամ, մաքսիմում արժեք, օրինակ, 5000 դրամ։ Եթե ծառայությունն ունի ֆիքսված տևողություն կամ արժեք, կարող եք մինիմում և մաքսիմում դաշտերում նշել նույն թիվը։ Այս նույն ձևով ակտիվացրեք և լրացրեք նաև բոլոր մյուս ծառայությունները, որոնք մատուցում եք։ Տևողության հաշվիչի օգտագործում։ Եթե ծառայության տևողությունը նշվում է ժամերով, կարող եք օգտվել հաշվիչից։ Օրինակ, ծառայությունը տևում է 2 ժամ 20 րոպե։ Ժամ դաշտում գրեք 2, րոպե դաշտում գրեք 20։ Սեղմեք «Հաշվել», համակարգը ավտոմատ կցուցադրի արդյունքը՝ 140 րոպե։ Այցելություն տուն ծառայություն։ Եթե մատուցում եք այցելություն տուն ծառայություն, ակտիվացրեք այցելություն տուն կոճակը։ Լրացրեք տվյալները նույն ձևով, կամ կարող եք սեղմել նույն ծառայությունները կոճակը, և համակարգը ավտոմատ կերպով կկրկնի արդեն ներքևում լրացված ծառայությունները։ Պահպանում։ Յուրաքանչյուր էջում ծառայությունները լրացնելուց հետո պարտադիր սեղմեք «Պահպանել» կոճակը։